Ավարտվեց գովազդը, ինչպես խոստացել ենք, շարունակում ենք թեման արդեն տաղավարում։ Տարիքը խոչընդոտ չէ։ Ահա այս կարգախոսով արդեն տևական ժամանակ է Երևանում գործում է տարեցների խնամքի եւ առողջության կենտրոն, որն իր նորարարական լուծումներով կոտրում է ծերանոցների մասին մեր մեջ արմատացած պատկերացումները։ Ինչպես առաջացավ կենտրոնը ստեղծելու գաղափարը, ովքեր են այցելուները, ինչպես է անցնում նրանց օրը։ Մանրամասներն այսօր իմանալու ենք զրուցելով մեր հյուրերի հետ՝ տարեցների առողջության եւ խնամքի ապահովման ասոցիացիայի փոխնախագահ Լիլիթ Մուրադյանը եւ կենտրոնի այցելու Աստղիկ Պողոսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բավական հետաքրքիր թեմա է, նախ եկեք փորձենք հասկանալ, որտեղից առաջացավ այս գաղափարը, ինչ է այն իրենից ներկայացնում, ինչով է կոտրում կարծրատիպերը եւ հետո կփորձենք հասկանալ, որքանով է դա իրականության համապատասխան։ Շնորհակալություն հրավերի համար։ Կազմակերպությունը հիմնադրվել է 2016 թվականին, այն ժամանակ երկու երիտասարդ բժիշկներ էին, որ աշխատում էին Երևանի շտաբուժօգնությունում։ Ու տևական ժամանակ ստանալով զանգեր մեծահասակներից, որոնք ոչ բժշկական ուղղվածության զանգեր էին ըստ էության, հասկացան, որ շատ դեպքերում խնդիրը լուծվում է պարզապես զրուցելով, հոգեբանական աջակցություն տրամադրելով, ու որոշեցին հիմնել այնպիսի մի կազմակերպություն, որը որ կզբաղվի մեծահասակների հիմնախնդիրներով ու տարբեր ուղղվածություններով աշխատելով կփորձի բարելավել կյանքի որակը Հայաստանում եւ Արցախում նաեւ։ Հիմնադրվեց կազմակերպությունը եւ ընտրվեցին հիմնական երեք ուղղություններ. կրթությունը եւ մեծահասակների շարունակական կրթությունը եւ այն մասնագետների, որոնք որ աշխատում են մեծահասակների հետ եւ ընտանիքի անդամների, որոնք որ պետք է տեղյակ լինեն ծերությանը բնորոշ ինչ առանձնահատկություններ կան հոգեբանական եւ ֆիզիոլոգիական տեսանկյուններից եւ կարողանան խնամքը ճիշտ կազմակերպել։ Մյուս ուղղությունը եւ նաեւ բժիշկների համար կազմակերպեցին կոնֆերանսներ, գիտական տարբեր հանդիպումներ ու սեմինարներ, որոնք շարունակական մասնագիտական զարգացման հնարավորություն։ Մյուս ուղղությունը սոցիալական հարցերն են, որի շրջանակներում ցերեկային կենտրոնն է հենց գործում։ Մի տեղ, որտեղ ապահոված են հոգեբանական եւ ֆիզիկապես ապահով միջավայր, որտեղ փորձում ենք տալ մարդկանց հնարավորություն իրենց ներուժը դրսևորելու, իրենց ունակությունները դրսևորելու, ֆիզիկական ակտիվությունը պահպանելու, գլխուղեղի առողջությունը պահպանելու, որպեսզի շարունակեն ռեսուրս մնալ իրենց ընտանիքի համար, հասարակության համար մեծ հաշվով եւ տնտեսական կյանքում նույնպես պահպանեն իրենց ակտիվությունը։ Ես հետա հետաքրքիր է երրորդ կոմպոնենտը, որն է կրթություն, սոցիալական հարցեր եւ եթե արվեստ մշակույթը ստամենայինը։ Առողջությունը։ Առողջությունը։ Այո, առողջապահական ոլորտը, որովհետեւ Հայաստանում գերիատրիան, որը որ ծերաբուժություն է թարգմանում, որքան էլ որ Լավ չի հնչում եւ լավ չի արտահայտում ամբողջ իմաստը, գերիատրիան զարգացած չէ, զարգացած չէ նաեւ գերոնտոլոգիան, ծերաբանությունը։ Ու ուղղվածությունը առողջապահական ընտրվեց այն պատճառով, որովհետեւ առողջությունը հիվանդության բացակայությունը չէ միայն, սա սահմանվում է որպես սոցիալական եւ հոգեբանական բարեկեցիկ վիճակ։ Դրա համար էլ հենց այս երեք ուղղությունները ընտրվեցին, այսինքն միջամտելով միայն մեկ ոլորտում չեն կարող բարձրացնել տարեցների կյանքի որակը, պետք է փոփոխություններ լինեն եւ սոցիալական ոլորտում եւ առողջապահական ոլորտում ու նաեւ այլ համակարգերում, որը ասենք նաեւ արցանակենք, որ այս երեք կոմպոնենտներն են ձեզ տարբերում մնացած այլ հաստատություններից, մնացած այլ հաստատություններում այսպիսի ուղղվածություն չկա։ Եթե անգամ կա, աշխատանքի ոճով, կազմակերպման ձևով եւ մոտեցումներով է տարբերվում։ Այդ մասին իհարկե կխոսենք զրույցի ընթացքում, բայց ուզում եմ տիկին Աստղիկ հասկանալ, թե ինչ որտեղ երբ իմացա կենտրոնի մասին, ինչու որոշեցիք այցելել, ինչով է այն ձեզ հետաքրքիր։ Իմացա կենտրոնի մասին իմ ծանոթներից մեկի միջոցով, որ զանգահարեց եւ ասեց, որ գոյություն ունի այդպիսի մի կազմակերպություն։ Առաջին հերթին իմ մեջ իհարկե առաջացավ կասկած։ Դա ինչ կազմակերպություն պետք է լինի, եթե այնտեղ լինելու է միայն ծերերը։ Եվ ինչ կարող է այդ կազմակերպությունը տալ ծերերին։ Համենայն դեպս հետաքրքրությունը հաղթեց, եւ ես որոշեցի գնալ, եւ գնացի, ծանոթացա։ Պետք է ասեմ, որ առաջին տպավորությունը շատ լավ էր, մոտենում եմ շենքին։ Շենքը շատ գեղեցիկ է։ Շենքի դիմաց կանաչ տարածություն։ Ներս եք մտնում շենքից,
Իհարկե, արդեն սենյակներն են, որտեղ մենք ենք զբաղվում մեր ամենօրյա գործերով, ըստ ծրագրի, եւ դա նույնպես շատ լավ կազմակերպված է, շատ գեղեցիկ։ Հանդիպում ենք շատ հետաքրքիր մարդկանց հետ, ամեն մեկը գիտի մի բան, ամեն մեկը սովորեցնում է մեկին մի բան։ Մենք անում ենք տարբեր վարժություններ, սովորում ենք մեկս մյուսից շատ տարբեր բաներ, օրինակ ես սովորում եմ հիմա մարաշի ասեղնագործություն, մարաշի խաչկար, որից շատ հետաքրքրեց, շատ բարդ է, բայց շատ գեղեցիկ եւ շատ հետաքրքիր։ Մենք ունենում ենք տարբեր հանդիպումներ, օրինակ հանդիպել ենք, սովորում եք ձեր ընկերներից, ում հետ ենք ծանոթացել, թե մասնագետներից, ովքեր որ ոչ, այնտեղ ընկերներից ենք սովորում, մեկը եկել է Սիրիայից, շատ լավ գիտի, մեզ ցույց է տվել իր աշխատանքները, շատ գեղեցիկ աշխատանքներ էին, եւ ես գիտեի, որ դա շատ դժվար է, որովհետեւ բոլորը խոսում են դրա մասին, որ դա ինչ-որ 8 քայլով արվող կար է, իհարկե պետք է հիշել ամեն մի քայլը, որտեվ ամեն մի քայլը կարևոր է, համենտպես ես որոշեցի դա սովորել, շատ հետաքրքրեց եւ ես հիմա դա սովորում եմ։ Մենք հանդիպում ենք, կազմակերպում ենք հանդիպումներ շատ հետաքրքիր մարդկանց հետ, օրինակ հանդիպել ենք Եռակող Նարդու հեղինակի հետ, Ներսիս Ներսիսյան, որը պատմեց, թե ինչպես է իր մեջ առաջացել այդ միտքը, ինչպես է դա իրագործել։ Իհարկե շատ ափսոս, որ դա հիմա համաշխարային իմացության, համաշխարային տարածում չունի, ավելի շուտ իր անունը չի հնչում ամբողջ աշխարհում որպես դրա հեղինակ, բայց ինքը ունի դրա պատենտը, ինքը առաջնահեղինակն է։ Հանդիպում ենք կազմակերպել նաև արձանագործ Դավթյանի հետ, որը իր աշխատանքներից մեկի համար ստացել է Հռոմի Պապի ոսկե մեդալը, ոսկե մեդալը 94 թվականին։ Շատ հետաքրքիր հանդիպում էր։ Հանդիպում ենք տեխնիկագործների հետ, օրինակի համար մենք սովորել ենք, սա ուրեմն պատրաստել այսպեսի։ Ինչ լավն է բույկը։ Եվ որոշեցինք այսօր գալուց այս բավիկը նվիրել ձեզ։ Ոչ, շնորհակալություն։ Բավիկը ինքը իմաստության սիմվոլն է, եւ ուզում եմ, որ այդպեսի էստեղ մեզ հետ դա դառնա ամենքի սիմվոլը, եւ զանազան միջոցառումներ կազմակերպելու դեպքում, ծրագրեր մշակելու դեպքում անպայման ի նկատի ունենան մեծահասակների պահանջները։ Այստեղ ամենակարևորը ոչ թե այն է, որ պետք է բավարարել ինչ-որ պահանջներ, այլ ապահովել հաղորդակցությունը, որովհետեւ այստեղ դա նյութական օգնություն իհարկե նույնպես ստանում ենք, բայց հարցը այստեղ առաջնային նյութականը չէ, որովհետև ամենակարևորը այդ հանդիպումներն է շատ տարբեր բնագավառներում աշխատող մարդկանց հետ, որոնցից ամեն մեկը աշխատում է ներկայացնել իր իմացությունը եւ հաղորդակից դարձնել բոլորին իրենց իմացածին, որը շատ դրական է արտահայտվում իհարկե բոլորի վրա։ Ձեր զրույցի ընթացքում դուք մոտավորապես մի 5-6 անգամ ասացի գեղեցիկ բառը, մեջալոց գեղեցիկը գեղեցիկից որ լսում ես, կրկնակի տրամադրությունը բարձանում է իհարկե, բայց թույլ տվեք հարցնել, այդ դուք սովորում եք ինչ-որ մեկից, իսկ ինչ եք դուք սովորեցնում, դուք ինչ մասնագետ էիք ժամանակ։ Որտե՞ղ դուք սկսելիս դուք ժամանակ դասախոս եք։ Ես ժամանակ ոչ, ես դասախոս երբևէ չեմ եղել։ Ես քիմիկոս եմ մասնագիտությամբ։ Երբեմն առիթ լինում է ինչ-որ բաներ բացատրել, իհարկե այդպեսի առիթներ լինում են, ես հիմա չեմ հիշում, բայց խոսքի մեջ դա անընդհատ զգացվում է։ Ամենակարևոր քիմիան հենց նոր մենք արդեն ոնց որ թե ապրեցինք մեզ վրա, այսպես փշաքաղվեցինք, սա իսկապես քիմիա է, որ գալիս է ձեզնից, հմայքը եւ իհարկե խոսքը, խոսքով ես ցնցված եմ, բայց իհարկե մեզ վադրության մեջ եք դնում, հետո մի քիչ դժվար է հարցազրույցը շարունակել, բայց կփորձենք շարունակել Լիլիթի հետ, բայց խոստանում ենք վերադառնալ։ Քանի այցելու ինչ որ բան եք ուզում ասել։ Հա, սա նույնպես մեր աշխատանքներից է։ Ես մեքենայով էի հարկի արված, բայց կան մարդիկ, մեր խմբում կան մարդիկ, որոնք զբաղվում են նաև դրանով, եւ սա նույնպես ձեզ նվեր։ Շնորհակալություն։ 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 Էկո տոպրակ ամենակարևորը, որը չբարձրաձայնել հնարավոր չէ, ահա սա էլ էստեղ դնեմ։ Այսօր քանի այցելու ունի կենտրոնը, եւ ինչով են առհասարակ օրը, ինչով է օրը լցվում, հա, բացնային ինչ-որ տեկին աթիկը պատմած։ Ներկայում ունենք 20 այցելու, բայց հետաքրքրվածությունը օրեցօր աճում է եւ միտում ունի ավելի շատանալու այցելուների քանակը։ Օրը կազմակերպվում է հստակ գրաֆիկով, որովհետեւ միտքը միայն զբաղմունքը ապահովելը չէ, նաեւ կանխարգելիչ նպատակ ունի։ Ցանկացած զբաղմունքի հետևում մասնագիտական
միտք է թաքնված, այսինքն, եթե զբաղվում են ձեռագործությամբ, ինչ են անում, ինչի համար է դա, եթե խաղում են ինտելեկտուալ խաղեր, գլխուղեղի աշխատանքի համար է խթանելու, սա ի դեպ Արմինե Խաչատրյանն է մեզ սովորեցրել, որովհետև կենտրոնում շատ կարևորում ենք շարունակական կրթությունը հենց մեծահասակների, որովհետև նոր բան սովորելը խթանում է ուղեղի աշխատանքը և նպաստում է երկարակեցությանն ու գլխուղեղի ակտիվությանը։ Ես ուզում եմ ուրիշ բան հարցնել, երբ այսպես տպավորություն կա, նայում ես կարերը հրաշալի, տպավորությունը ոնց որ որևէ ֆիրմային խանութից գնված լինի սա, արդյոք կա հետագա ինչ-որ մի ծրագիր, ոչ միայն բույկը, այլ որևէ երևույթ դնել վաճառքի կամ բացել խանութ սրահ որևէ տեղ։ Նպատակ ունենք այդպիսի սոցիալական ձեռնարկատիրության բաղադրիչներով։ Կոնկրետ այս դեպքում սա այս աշխատանքում մի տեսակ կենտրոնի գործունեությունն է ամփոփված, որովհետև սրա վրա աշխատել է և երիտասարդ մասնագետ, որին վերջերս ենք աշխատանքի ընդունել Արցախից տեղափոխված երիտասարդ աղջիկ է, որն օգնում է կարի պրոցեսներում, այսինքն կան բաներ, որոնք որ պետք է արվի մեքենայով, օգնում է երիտասարդը, կան բաներ, որ պետք է արվի ձեռագործ, անում են մեծահասակները, այնքանով որքանով կարողանում են, այնքանով որքանով հնարավորությունն են ներում, հաշվի առնելով տեսողությունը, առողջական մյուս խնդիրները, ու միտում ունենք զարգացնելու սա հետագայում նաև տոնավաճառների մասնակցելու, որովհետև մեր մեծահասակները ահռելի ներուժ ունեն հակառակ տարածված կարծիքի, որ տկար են, այլևս նոր բաներ դժվարությամբ են սովորում, ստեղծարար միտքը չի աշխատում եւ այլն, այս ամբողջը միֆ է։ Միտքը պարտապես ցույց տանք տիկին աստղիկին եւ թող բոլոր մտքերը իդերը դառնան։ Ես կարծում եմ, որ տիկին աստղիկի պես գրեթե բոլոր շահառուները այս ավյունը ունեն իրենց մեջ, չէ՞։ Այստեղներ, այցելուները, այո։ Ճիշտ է։ Օ, մեզ մոտ արտասանության մրցումներ են լինում։ Օ, իսկապես։ Խնդրում եմ, եթե ասել եք, եթե ձեզ գցել եք կրակը, ապա հիմա ընտրենք գոնե մի փոքրիկ, որովհետև նախ այսօր Սահյանի ծննդյան օրն էլ է տիկին աստղիկ, այս 107 տարեկան է դառնում այսօր Համո Սահյանը, եթե Համո Սահյանն էլ չլինի գոնե ոչինչ, թեմատիկի մասին։ Համո Սահյանը իհարկե շատ եմ կարդացել, մեր երեխաները նույնիսկ Համո Սահյանի բանաստեղծություններն արտասանում էին, բայց հիմա մոռացել եմ, եթե կարելի ընդամենը մի քարյակ Թումանյանի։ Այո, սիրով, սիրով։ Երազումս մի մաքի եկավ մոտս հարցունքի։ Աստված պահի քո ձակին, ո՞նց էր համը իմ ձակին։ Իմ ամենասիրելի քորոտողերից մեկն է հասկանալի պատճառով։ Շնորհակալություն անչափ։ Ուզում եմ հասկանալ, ինչ է փոխվել ձեր կյանքում կենտրոն հաճախելուց սկսած պահից։ Փոխվել է երևի մի քիչ շատ, այսպես ինչպես ասեմ, ընդարձակ հասկացողություն է։ Նոր բանը ավելի շուտ կարելի է ձևակերպել որպես նորություն, դա իհարկե ծանոթություններն են, որոնք բոլորիս շատ դուր են գալիս եւ այն, ինչ ես կարող եմ ստանալ իրենցից։ Հանդիպում ենք, մենք շատ ուրախ ենք լինում բոլորս մեկից մյուսին հանդիպելու, մի ժպտում ենք, որ շատ կարևոր է իհարկե։ Իսկ հաճախականությունը ինչպես է հանդիպումների, ասեք։ Երկրամագությունը փոխվում է անմիջապես, երբ որ մենք իրար տեսնում ենք, մի բան, որ շատ կարևոր է։ Հաճախականությունը ինչպես է։ Հանդիպում ենք շաբաթական 3 անգամ եւ անցկացնում ենք 2-ից 4 ժամ, բայց երբեմն պատահում է, որ հետաքրքրությունը արվող աշխատանքի հանդեպ այնքան մեծ է լինում, որ շարունակում են երկար մնալ, սկզբում այդպես չէր։ Սկզբում նաև քիչ էին այցելուները, որովհետև շատ դժվար էր միտքը ճիշտ տեղ հասցնել, այսպես ասելով, հա, որովհետև մարդկանց պատկերացումներով տիկին աստղիկն էլ ասաց, ինչ պիտի լինի, եթե միայն ծերեր են հավաքվում, այսպես նաև իրենց բարերով ասաց, բայց փորձում ենք փոխել վերաբերմունքը, փորձում ենք ցույց տալ օրինակով, որ իրենք կարող են, մեծահասակները ահռելի ներուժ ունեն եւ դա պետք է հնարավորություն ունենան նաեւ փոխանցելու սերունդներին։ Ու տարբեր մասնագետներ ենք ունենում հրավիրյալ, որոնք որ սովորեցնում են եւ ձեռագործություն, եւ պար շուտով, եւ փորձում ենք ապահովել սերունդների հաղորդակցումը ավելի երիտասարդների հետ, երեխաների հետ, օրինակ 2-7 օրը համատեղ այց դաս ենք ունենալու Լևոն Գալչյան արվեստի կենտրոնի երեխաների հետ, գնալու ենք Արմավիր ու փորձելու ենք համատեղ դասի միջոցով եւ մշակութային հաղորդակցումը ապահովել եւ ժառանգությունը փոխանցել, այս դեպքում ոչ թե մեծերը երեխաներին, այլ երեխաները մեծահասակներին, ու մեր պատկերացումներով պիտի որ շատ սիրուն ու հաջողված միջոցառում լինի, որովհետեւ բոլորիս պատկերացումներում հենց միայն մեծից սովորելն է, ու
մարդկանց պատկերացումներում էլ այնպես է, որ մեծերը մեծ տարիքում չեն սովորում նոր բաներ, բայց մենք պետք է մեր ռեսուրսը, մեր աղբյուրը հարստացնենք, որ էլի վերցնելու բան ունենանք։ Ու իրենց սովորեցնելով, ի վերջո սովորեցնում ենք մեզ, իրենց օգնելով օգնում ենք մեզ։ Մենք տեսանյութերում առհասարակ որևէ բան ուսումնասիրելիս բոլորս էլ հասցրել ենք շփվել, նկատում ենք, որ արտասահմանում, հատկապես մի քիչ ավելի առաջադեմ եւ հարուստ երկրներում, մարդիկ կենսաթոշակային տարիքի անցնելուց հետո կարծես թե տպավորությունը թե կյանքը նոր է սկսում, վայելում են, ճամփորդում են, պարզ է, որ հիմա չէ, որտեղ կոവിഡ്ն է խանգարում, առհասարակ վայելում են կյանքը եւ կարծես թե հոգս կարելի ասել չունեն, բոլորը աշխատում են, որպեսզի հասնեն այս տարիքին ու սկսեն ապրել։ Մեզ մոտ պատկերը այլ է, արդյոք միայն կենսաթոշակի ցածր թվի մասին այստեղ խոսքը, թե ինչ որ բան առհասարակ մեր մշակույթում սխալ է, որպեսզի մարդիկ կենսաթոշակային տարիքից հետո սկսեն ուայելել պարզապես։ Մշակութային առանձնահատկություններն են ու նաև մտածելակերպի տարբերությունը։ Մեր մշակույթում մեծահասակները մի տեսակ ամեն ինչ անում են երեխաների համար, իրենց կյանքը ապրում են ուրիշի համար, ներդրումը շարունակ մինչև մեծ տարիքել անում են այլ մարդկանց համար, ու այս վասքի արանքում կարծես մոռանում են իրենց հմտությունների մասին, ինչ են սիրում անել, ինչն է դուր գալիս, ինչը դուր չի գալիս, շատերը մոռանում են ինչ են ուզում ի վերջո, ու մոռանում են իրենց շնորհների մասին, դրանք այլևս դադարում են, դադարեցնում են զարգացումը, ու մեր նպատակն այն է, որ իրենց մեջ արտնացնենք նույն հավեսն ու զահլան, ինչպես իրենք են ասում, ու էլի մյուսների պատկերացումներ, որ զահլա չեն ունեն անելու, բայց հասկացել ենք, որ բոլոր զահլաները ունեն, առաջացնել մոտիվացիա, մղում, որ շարունակեն առաջ գնալ, ու մտածելակերպի տարբերությունները, որ երկար ժամանակ արել են ուրիշի համար, ուզում ենք ցույց տալ ու իրենց ժամանակը հետ վերադարձնել իրենց, կենտրոնում ապահովել այնպիսի պայմաններ, որ իրենք հոգեբանորեն խաղաղ, հանգիստ վիճակի վերադառնան ու նորից սկսեն մտածել իրենց եսի մասին, ինչ եմ սիրում անել, ինչ եմ ուզում անել, ինչն է հաջողվում, ինչը չի հաջողվում, ինչ կարող եմ զարգացնել, ու միանգամից ծառը պտուղ չի տա, պետք է որոշակի ժամանակ անցնի, որ մարդկանց մտածողության մեջ ամրանան որոշ գաղափարներ, որ պետք է ժամանակ հատկացնենք ինքներս մեզ, շարունակ չանենք մեր երեխաների համար, անպայման ժամանակ տրամադրենք մեր նախասիրություններին, մեր հետաքրքրություններին, ու նաև ինչպես գիտեք, երկարակյաց են հիմնականում Հայաստանում, ու այն ավել տարիները, որ իրենք ապրում են երեխաներին ամուսնացնելուց հետո, ինչպես իրենք են ասում, տնավորելուց հետո, կարողանան իրենց համար օգտագործել, ու լինի այնպիսի մի միջավայր, որտեղ իրենք կարողանան իրացնել իրենց եւ ռեսուրսները, եւ ունակությունները, ու նաեւ դրսեւորեն։ Եվ 16 թվականից սարքված կենտրոնը ոնց որ թե գալիս է այդ բացը լրացնելու 2016-ից։ Դուք թվեք դեպ հասկանան տոկոսային հարաբերությամբ, ովքեր են ավելի ակտիվ, կանայք թե տղամարդիկ, եւ այսպես հարաբերակցությունը, ովքեր են ավելի շատ, տղամարդիկ թե կանայք։ Կրահեք։ Կանայք։ Կանայք։ Տղամարդիկ։ Տղամարդկանց կողմից ուզում դինել, բայց հակված ենք ապահովելու, որ եւ տղամարդիկ լինեն, կան տղամարդիկ, թվային հարաբերությամբ են քիչ, բայց անելիքներն ու զբաղմունքները փորձում ենք այնպես անել, որ հետաքրքրություն առաջանա նաև տղամարդկանց մեջ, օրինակ երանարդին, բոլորը սիրում են խաղալ, տղամարդիկ հիմնականում սեղանի խաղեր շատ են սիրում, ու ի սկզբանե մտածել ենք, որ դրանք լինեն ոչ թե սովորական նարդի պատահական խաղեր, այլ որևէ հետաքրքրություն ունեցող խաղեր, երանարդին պատրաստվում ենք երանարդու տարեցների առաջնության, որը առաջին անգամ է լինելու, առաջնություններ եղել են, բայց ոչ տարեցների, ինտելեկտուալ խաղերի ընտրությունը, այնպիսի խաղեր, որոնք որ կգրավեն հենց տղամարդկանց, այո, որովհետև կանայք կարծես թե ավելի հեշտ են հարմարվում իրավիճակին ու նոր բաներին, տղամարդկանց պետք է հատուկ հետաքրքրությունը շարժել, մանավանդ այդ տարիքում, տարիքն էլ պետք է նկատի ունենա, բացի այդ կանայք տեսել ենք, որ սիրում են ձեռագործություն, իրենց զբաղմունքների տեսանկյունից արագ հասկանում են ինչ է պետք անել, բայց էլի մշակույթով պայմանավորված տղամարդկանց
բեռը մի տեսակ շատ է։ Իրենք չունեն եւ արտահայտման ձևեր, հույզերի արտահայտման ռեսուրսներն են քիչ, ու իրենց անընդհատ պետք է աջակցել, օգնել ու ցույց տալ, թե ինչ է իրենց փորձը։ Մեր զրույցն էլ լավ, մեր զրույցն էլ լավ առիթ է, որպեսզի տեսնեն, հետաքրքրվեն եւ գան։ Խնդրեմ, հասցեն։ Ուզեի իրենք իրենց առաջարկներով գան, որը դրա համար ձեռք ենք բերել փայտամշակման գործիքներ, այնպիսի գործիքներ, որոնք որ հենց տղամարդիկ են շատ կիրառում։ Ունենում ենք արտագնա այցեր քաղաքից դուրս, սոցիալական այգի ունենք, վերջերս մի բարի մարդ մեզ նվիրաբերել է հողակտորի մի փոքրիկ հատված, կենտրոնի խնամքին է հանձնել, սա նաև սոցիալական պատասխանատվությունից ելնելով։ Այսինքն գնում են այդ հողագործությամբ հենց զբաղվում։ Այո, ոչ, բայց նպատակը ոչ թե հողագործությունն ու հենց այգեգործությունն է, այլ իրենց հավեսի, հետաքրքրությունների, կարողությունների սահմաններում որոշ աշխատանքներ անելը, բերք ստանալը։ Բավականացրին բավարարեցին միայն կանաչի հավաքելով։ Եվ դա կանաչի հավաքել, ծառերի արմատները փխրեցնել, վստահ եմ որ դա ամենահամեղ տապակած կանաչին է եղել։ Ճիշտ է, պես ես վերեցի տուն, անմիջապես արեցի եւ այնեցի։ Ահա։ Եվ նաեւ եկեք հասկանաք, թե ինչ են խոսում տանը։ Արդյոք դուք այնտեղ տանում եք մի լավ դրական լուր, նրանք ուզում են գան, դուք եք նրանց վարակել, մեկ էլ տիկին աստիկի բարեկամները եկան, որովհետեւ այնտեղ լավ է։ Այս ընկերուհիները հարևանները կենտրոնից դուրս են, հա՞։ Ժպիտով են լսում։ Ներողամիտ ժպիտով են լսում, ոնց որ թե չեն հավատում։ Կենտրոնում, ինչպես ասացիք, կան 20 այցելուներ, հա, որոնց հետ դուք տեսնվում եք շաբաթվա մեջ 3 օր, 2-ից 4 ժամ գուցե եւ ավել։ Արդյոք չեն լինում ինչ որ թեթև տենց կոնֆլիկտային իրավիճակների։ Վերջո մենք գիտենք, որ երկար ընկերություն անելը, հա, գիտեք, դա երևի հնարավոր է, որ լինի ինչ որ ժամանակ անց, հիմա չկա։ Հիմա չկա, ահա։ Հիմա չկա, ամեն դեպս։ Իսկ շատ համեր աշխի անցնում հիմա, այլ կոնֆլիկտներ չկան։ Ընկերուհիներ ունեք արդեն այդ տարիքում, սուրճի սեղանի շուրջ նստում եք, խոսում եք, եւ ահա գեղեցիկ ինչ-որ բույ է դուրս գալիս զրույցների ընթացքում։ Արդյունքում, այո։ Ինչ վատ է, շատ վատ։ Հաստատ ունեմ ծնվել։ Խնդրում եմ, նաեւ հասցեն ասացիք, որովհետեւ մեր հերթադիտողները հաստատ կարող են այն դառնալ ձեր կենտրոնի այցելու, ինչպես են նրանք ընտրվում, արդյոք պիտի ունենան որևէ հմտություն, որպեսի, հա, հասցեն Սունդուկյան 70-ն է Արաբկի համայնքում, այո, Զուգահեռ կոմիտասում, ըհը, այո, ընտրությունը հստակ չափանիշներ փորձել էինք սահմանել, բայց քանի որ կենտրոնն իր աշխատանքով նորարարական է, մոտեցումները նոր են, որոշեցինք հանել համայնքային սահմանափակումը, որովհետև ի սկզբանե միտքը դրել ենք համայնքային կառույց ունենալու, այսինքն սպասարկելու կենտրոն եւ Արաբկիր համայնքի բնակիչներին, բայց քանի որ հետաքրքրությունը շատ էր ու նաեւ ցանկանում էինք այլ համայնքի հետաքրքրված մարդկանց հնարավորություն տալ օգտվել կենտրոնի ծառայություններից, սահմանափակումը հանեցինք համայնքի հետ կապված։ Հազար ներկություն, եթե հանեցիք, ապա համայնքապետարանը կամ այդ վարչական շրջանը օգնում է, թե այլևս չի օգնում։ Համագործակցությունը կա բոլոր կառույցների հետ, որովհետև կայուն համայնքային ծառայություններ չեն լինի առանց համագործակցության համայնքային կառույցների հետ։ Միշտ կապի մեջ ենք լինում եւ եթե հետաքրքրվող անձինք են լինում, անպայման ուղղորդում են։ Ներկապահին տարբեր համայնքներից ենք այցելուներին ընդունում, ովքեր որ հետ թոշակային տարիքի են, 63 եւ ավել տարիքի, այո, մինչեւ անսահմանություն, որովհետեւ կան նաեւ 96 տարեկան մի շահ մի այցելու։ Այդ հարց ուզում էի տալ, բայց ոնց որ թե պատասխանեցիք, ամենատարեցը 96 տարեկան է։ Այո, 96։ Իսկ չեմ կարող նաև չհարցնել, արդյոք սոցապ նախարարությունը աջակցում է ձեզ որևէ կերպ բեռը որպես թեթևացնելու իմաստով ֆինանսական։ Անցած տարի համագործակցել ենք նախարարության դրամաշնորի ներքոյի կենտրոնը աշխատել եւ համագործակցությունը շարունակվում է բնականաբար, որովհետեւ եթե ցանկանում ենք համակարգային փոփոխություններ առաջացնել, առանց պետական համակարգի հետ համագործակցության ուղղակի հնարավոր չէ, այո։ Դե ինչ հրաշալի է, սիրելի հերոստատիտող, եթե դուք հետաքրքրված եք եւ տեսնում եք, որ այո, դուք էլ եք ուզում դառնալ այս մեծ ընտանիքի կարևոր մի մասնիկ, ապա ուզում ենք հիշեցնել, որ Սունդուկյան 70 հասցեում է գործում կենտրոնը, կարող եք դուք էլ գնալ, մասնակցել, փորձել գտնել այնտեղ հետաքրքիր մի բան ձեզ համար, դուք էլ ներդնեք ձեր որևէ հմտություն եւ ինչ-որ ընդհանուր ժամանց կազմակերպի, ձեզ ուզում ենք անչափ շնորհակալություն հայտնել այս շատ-շատ կարևոր գործը հրաշալիորեն իրականացնելու, ձեզ էլ իհարկե
տիկին աստղիկ, անչափ շնորհակալ ենք, որ մեզ մոտ եք, շնորհակալ ենք բույսի համար, մենք նրանք կպահենք մեր հարգալի ամենասիրելի, այո, այո, բնականաբար բոլորին ենք շնորհակալ։ Հիշեցնեմ մեր հյուրերին՝ տարեցների առողջության և խնամքի ապահովման ասոցիացիայի փոխնախագահ Լիլիթ Մուրադյան և իհարկե կենտրոնի այցելու թե հոլիվուդյան աստղ, այս բայց հետո տիկին աստղիկը շնորհակալ ենք շատ։ Շանթային աստղ։ Կամել թեկո։ Անչափ շնորհակալ ենք մեզ մոտ այս պահին կարճատև կմրցան դադարես պաստում։ Շարունակությունը դիտեք Shunt Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shunt-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։